Nincs hátítés, nincs kapcsolatban, hogy ez a kérdés, hogy ez a kérdés, hogy ez a kérdés, hogy ez a kérdés, hogy a kérdés, hogy ez a kérdés, hogy ez a kérdés, hogy ez a kérdés, որը ներառում է տարբեր կուսակցությունների գործիչներ, անհատ գործիչներ, քաղաքական գործիչներ եւ որոնց նպատակն է երկրում ստեղծել ազգային ժողովրդավարական իշխանություն։ Մենք հայտարարել ենք քաղաքական սարդարաբատ, որի իմաստը կայանում է նրանում, որպեսզի մենք ժողովրդին մոբիլիզացնենք եւ միամուր ուժերով շարժվենք առաջ, երկրում ստեղծվի անցումային կառավարություն, որը պիտի կատարի անցումային շրջանի տրամաբանությունից և պահանջներից բխող կետերը, որոնք են իրավաքաղաքական գնահատական նախորդ ռեժիմին, անցումային արդարադատություն, լյուստրացիա, քաղաքական, տնտեսական, գործակալական, ընդունի նոր սահմանադրություն, նոր ընտրական օրենսգիր, կուսակցությունների մասին նոր օրենք, անցումային շրջանը մեր պատկերացմամբ կտևի մոտավորապես 1 տարի, և միայն դրանից հետո մենք կարող ենք խոսել իրավի արդար և թափանցիկ ընտրությունների մասին, որոնց արդյունքում կձևավորվի այն ազգային ժողովը, որը կարտացոլի արդեն երկրում փաստացի գոյություն ունեցող ազգային քաղաքական դաշտը։ Այժմ մենք քաղաքական դաշտ որպես այդպեսին չունենք, մենք ունենք ուժեր, որոնք ծառայում են երկիրը գաղութացրած Կրեմլին, երկիրը գաղութացված, կիսագաղութացված վիճակում է, և թե նախկին ուժերը, թե ներկա ուժերը, ներկա ապիկար իշխանությունները սպասարկում են միայն Կրեմլի շահերը, և հենց դրա համար մեր կարգախոսներ ոչ նախկին, ոչ ներկա ազգային ապագա, և մեր մասնակցությունը այս ընտրություններին միայն նպատակ է հետապնդում ծառայեցնել ընտրությունների այս գործընթացը, մեր հիմնական նպատակը։ Բացառում եք կոալիցիա կազմել քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ օրինակ։ Ես կսահարտեմ ձեր հարցին կպատասխանեմ։ Ընտրություններին մասնակցելը մեզ համար ոչ թե նպատակ է, այլ միջոց մեր նպատակին հասնելու, մեր նպատակն է լինելու ազգային իշխանություն, ինքնիշխան ազգային ժողովրդավարական պետություն, որը կհրճակի առաջին հանրապետության իրավահաջորդությունը և կդիմի պաշտոնապես ԱՄՆ-ին, ԱՄՆ-ը ոչ ՆԱՏՕ անդամ գլխավոր դաշնակից կարգավիճակ ստանալու համար։ Կոալիցիա կկազմենք միայն այն ուժերի հետ, որոնք կկիսում են մեր գաղափարները, որև է նախկին իշխանությունների հետ և ներկա իշխանությունների հետ մեր համագործակցությունը բացառվում է այն պատճառով, որ ինչպես ես ասեցի քիչ առաջ, մենք մերժում ենք և նախկիններին, և ներկաներին, որովհետև թե նախկին, թե ներկա իշխանություններից ժողովուրդը կուշտ է, սիրելի ժողովուրդ, 33 տարի մենք պտտվում էինք այս ցիկլով, ամեն անգամ հույս ունենալով, որ հերթական ընտրությունները մեզ բարիք կբերեն, սակայն մենք պիտի վերջապես հասկանանք, որ գաղութում ընտրություններ չեն լինում, գաղութում լինում է ազգային ազատագրական։ Ձեր տասնյակի անունները կնշեք և ով է ձեր վարչապետի թեկնածուն։ Հնարավոր է ձեր նշածներից որևէ մեկը ինչի ձեր տեսակետը։ Չեմ կարծում։ Վստահ եմ, որ չենք իսի, որովհետև կներեք, գաղափարը կիսելը հենց այդպես դեկլարատիվ հայտարարություններով չի լինում, գեղեցիկ խոսքեր ասվել են, 33 տարի մենք խոսել ենք այսպես կոչված անկախ պետություն ունենալու մասին, այսպես կոչված ինքնիշխան պետություն ունենալու մասին, այսպես կոչված դաշնակից
իդեմս Ռուսաստանի ունենալու մասին, բայց գործով այդ ուժերը ապացուցել են, որ դա այդպես չէ։ Եվ այսպես առաջին։ Առաջին տասնյակը ձեր խոնար ծառա Վահե Գասպարյան, Արուժան Ավետիսյան, Կարա Չոբանյան, Գարեգին Չուգազյան, Արեկ Քյուրեղյան, Նարա Բադալյան, Արթուր Այվազյան, Գևորգ Սաֆարյան, Անահիտ Թաթևոսյան, Վահագն Ավագյան։ Պարոն Սեֆիլյանը այս ցուցակում չկա, որովհետև նրա քաղաքացիության ժամկետը չի ներում, որպեսզի այս խամաճիկ օրենքներով ընդգրկվի ցուցակում, սակայն պարոն Ժիրայ Սեֆիլյանը ակտիվ մասնակցելու է ընտրաշավին, քարոզարշավին և նոր Հայաստանում մենք ունենալու ենք օրենքներ, որոնք որևէ խտրականություն չեն դնելու մարդկանց առջև, թե բնակվելու ժամկետի առումով, անձնագիր ստանալու, քաղաքացիություն ունենալու։ Իսկ Վարուժան Ավետիսյանը նոր օրենքներով, եթե մարդը հայ է, ուրեմն ավտոմատ կերպով դառնալու է Հայաստանի քաղաքացի, դրանից ոչ բոլոր իրավունքներով եւ պարտավորություններով, սփյուռքահայությունը եւս պիտի բոլոր իրավունքները ունենա մասնակցելու Հայաստանի քաղաքացի։ Վարուժան Ավետիսյանը դատավճռով դատապարտվել էր, եթե չեմ սխալվում, սա արդյոք խնդիր չի ստեղծում իր մասնակցությանը։ Դատապարտվել Վարուժան Ավետիսյանի դատավճիռը դեռ չի հրճակվել, դեռ ինստանցիաներ կա, որ պիտի անցնի, վերաքնիչ վճռաբեկ ինստանցիաները, այժմ Վարուժան Ավետիսյանը դատապարտված չէ։